Եկեք ու ապացուցեք ձեր ապացույցները, տվեք ինձ դրանք, ցույց տվեք, ու եթե դուք կարողացաք ապացուցել, որ ես գող եմ, հրապարակում հանրապետության ես եմ ես շիպես զրում, բայց եթե ես ապացուցի, որ դուք ստախոս եք, եւ այդպես ստախոս պատգամավորել եղել եք, ձեր պատգամավոր եղած ժամանակ, դուք եք հանրապետության հրապարակում ես շիպես զրալու, եւ ես դա նկարահանելու եմ ու դնեմ, որպեսզի բոլորը տեսնեն, որ ամեն մարդ իր խոսքերի համար պատասխան ունի տալու։ Ինձ նաեւ մեկը զրպատին, որ Անդրանիկ Հովանեսյանը ինչ էր թեսի բրթե ամերիկյան հետախոզության, ուրեմն բան եմ, շպիոն եմ, եկել եմ ուրեմն ինֆորմացիա հավաքելու։ Յա լուրջ եք ասում, այդ որտեղ եք տեսել տեն շպիոն, որ բացահայտ գալիս է, բացահայտ հայտարարում է, որ ինքը ուր է գնալու, ուրտեղ է գտնվում ու ինֆորմացիա է հավաքում։ Ասենք դրամաբանչուց դա դուրս է, եւ դա տգիտության ուղակի մարմնավորումն է այս պարագայում։ Ինչ վերաբերում է ամերիկյան հետախուզության շպիոն լինելուն, այդ երբեք տեսել մի երկրի շպիոն պայքարի հենց այդ նույն պետության դեմ 44 օրվա պատերազմի ժամանակ, երբ որ իմ կարծիքը չէր համընկնում ամերիկյան քաղաքական կարծիքի հետ, երբ որ ամերիկյան քաղաքականությունն ու պաշտոնակատարները լռում էին, ուզում էին ծածկեին, ծածկադմփոց անեին, թե ինչա կատարվում Արցախում, իմ նման մարդն է դուրս եկել եւ ստիպել, որ նրանք խոսեն ամբողջ լրատվամիջոցներով, հազարավոր հայերի հետ միասին փակելով ճանապարհներ ֆրիվեներ, որի համար կարող էին դատվել, այդ որ մի շպիոննա իր պետության դեմ դուրս գալիս ուրիշ երկրի, ուրեմն իրավունքները պաշտպանելու համար, այդ որ մի շպիոննա գիշերները չի քնում այդ նույն ուրիշ ազգի շահերի համար, ցնստացույց անելով, ու այդ որ շպիոննա մի քանի միլիարդանոց դոլարանոց պայմանագիր չեղարկում Ամերիկայի, որ ուներ Թուրքիայի հետ ուրիշ պետության շահերը պաշտպանելու եւ այնտեղ կրվող զինվորների կյանքերը փրկելու համար։ Մտածեք ինչ եք գրում, սա կոչվում է զրպարտություն, եւ ես հանգիստ կարող եմ ձեզ դատի տալ զրպարտության համար, իսկ եթե դուք ունեք ապացույցներ, հարգելի ներողությունի մոտ, տեսնում եք, նույնիսկ ինտերնետն է միշտ այս վիճակներով խնդիր տալիս, ուրեմն եկեք նաեւ էտի պարզենք, հարգելիս Անդրանիկ, չգիտեմ, Հարությունյան ես, Հովանեսյան ես, ես քեզ նույնպես հրավիրում եմ ոստիկանություն, կամ այդ քո ասած ԱԱԾ-ն, ասում եք, չէ, ԱԱԾ-ն պիտի զբաղվի Իրանով, եկեք զբաղվենք, եկենք իրար հետ գնանք ԱԱԾ-ը, ու դուք ներկայացրեք ձեր փաստերը իմ շպիոն լինելու, եւ մենք կտեսնենք ով է շպիոնը, եւ կբացահայտենք որտեղից ձեզ այդ ինֆորմացիան, որ կապերի շնորհիվ եք դուք այդ նորից եկանք։ Տեսնում եք, նույնիսկ ինտերնետըս այսինչ տեսակ կապեր են Հայաստանում, ուղղակի հայտարարություն, ամերիկացի ավելի շուտ են այստեղի մարդկանց հետ կապնվում, կամ ինտերնետի հետ ինչ որ զումեր անում, քան այստեղից, ահա որ է կապերը այս երկու օրը մանավանդ։ Ուրեմն ինձ որ ես էլ ասեցինք, ինձ մեղադրում եք աղանդավոր լինելու մեջ։ Այդ երբ եք տեսել որևիցե աղանդավորի, որ գնա եկեղեցում, չոքի ծնկաչոք իր ազգի համար աղոթի, մոնվարի, խորան մտնի, քահանային խնդրի տեր ողորմիա երկեն։ Եվ սրա ապացույցները ես չի որ դրել եմ, ես քանի տեղ տեսա Facebook-ում, որ կողքից ինձ նկարել են եւ դրել են, ասում եք թե ես այժմ PR-վում եմ, նկողքից ինձ աղոթելուց նկարում գցում եմ Facebook, ուրشادիր նայեք, այդ նկարը ես չեմ հրապարակողը, ինձ կողքից են նկարը եւ մեկը մեկից վերցնելով տարածել են այդ նկարները, այնպես որ PR-ողները իմ անունի վրա են PR-վում, եւ ես այդքան ոչ ոք եմ, ինչու եք ամեն տեղից հելացները իմ անունի վրա ձեզ լսարան հավաքում, ինձ ատողները կան, բայց ինձ սիրողները շատ ավելի շատ են, ու այդ մարդիկ ձեր իսկական կերպարն են տեսնում։ Ես նորից եմ կրկնում, ես թշնամիներ չունեմ, բացարձակ, իմ հայ ազգի մեջ ոչ մեկ ինձ թշնամի չի, եւ ոչ մեկ ինձ չի կարա կոտրի, որ ես հայերի համար շարունակեմ պայքարել, նրանց եւ ֆինանսապես, եւ սփյուռքի աջակցությունով, եւ իր ռեսուրսներով, եւ իր աղոթքներով օգնեմ։ Իմ ազգը իր երկրի մեջ ավելի լավ պիտի ապրի, քան ցանկացած սփյուռքահայ ուրիշ երկրների մեջ, որտեղ այս ժողովուրդ այս հողի վրա ապրող ավելի արժանի այս սուրբ հողի վրա լինելու եւ այն իր արմյամբ իր կյանքով պաշտպանելու համար, արժանի է, որ ինքը ամենալավը ապրի, ու ես ասել եմ դրա մասին, տարիներ շարունակ պայքարել եմ ու շարունակելու եմ պայքարել։ Քարկոցեք ինձ ինչքան ուզում եք, անիծեք ինձ ինչքան ուզում եք, հայ հոյեք ինչքան քեֆներդ կտա, դուք ինձ չեք հիասթափեցնելու եւ չեք կոտրելու։ Ես հային սիրում եմ, հայի մսի արյունի մեջ ես ոչ մի թշնամի չեմ տեսնում։ Հոգեոր մարդ լինելով անդերց ես տեսնում եմ Աստվածաշունչը ասում է, որ իմ կռիվը մսի արյունի դեմ չի, այլ նրանց յետևում կանգնած խավարի ուժերի։
Ուշադիր նայեք իմ վրա հարցակվողներին, այն մարդիկ են, որոնք ուղակի անաստվածություն են ներկայացնում, աթեիստներ, հեթանոսներ, Քոչալյան Սերժ պաշտպանողներ, Անտինիկոլ գոռացողներ, ինտերնետում հայ հոյողներ ու անիծողներ։ Շարունակեք բացահայտելով ձեր բնույթը, չէ՞ որ Աստվածաշունչը ասում է, որ կեղտոտ ավելի պիտի կեղտոտվի, սրբը ավելի պիտի սրբանա։ Վերջին ժամանակներում ենք այս տարբերությունը շատ ավելի հստակ է երևալու, եւ այն փաստը, որ կան մարդիկ, որի մարածը չեն գնահատում, այն ամենը, որ ես անում եմ, հենց խոսում է այդ կեղտոտն ավելի կեղտոտվելու մասին, որովհետեւ ապերախտությունը դա մեղքերի մեղքն է։ Իմացած եղեք դա։ Ինչ վերաբերվում է մնացած կոմենտներին, հիմա չեմ էլ հիշում ինչ եք գրել, կարևորել չի արդեն, ես մենակ մի բան կարամ ասեմ։ Խաղաղության մեջ մնացեք Աստծո, Աստծո խաղաղություն ունեցեք այնպես, ինչպես ես։ Ես ընդհանրապես չեմ նեղվում ոչ մի բանից, ինչպես աղոթել եմ, այնպես է շարունակելու եմ աղոթել հայազգի համար։ Ես նրա համար աղոթելու համար եմ եկել, եւ դրա համար ինձ կուզենան արգելել հենց այդ նույն խավարի ուժերը, օգտագործելով իրաց ձեռքի տակ եղած անոթները։ Թող այս փորձը ձեզ համար պատուհան լինի, ձեր հոգեվոր աշխարհին մի հատ հայացք նետելու համար, թե ինչի համար եք ինձ ատում, որ ինչի համար, ինչ պատճառով։ Եվ եթե դու կարող ես գտնել պատճառը, որ ձեզ անձնապես վիրավորել եմ, ուրեմն Աստված թող դատի մեզ։ Իսկ եթե առանց պատճառի եք ինձ ատում, հարցրեք, ինչու, ինչ դրդա պատճառով եւ ինչ մոտիվով։ Բացահայտեք ձեզ համար ձեր հոգեվոր եղած վայրը, միջավայրը, ինչի համար եք դուք ատելությամբ ձեզ թունավորում, որ մեղքի համար կամ ինչ իմունքներով, նույնը նաեւ նախանձին ա վերաբերվում, կամ հայհոյանքին, կամ ելանեցքին։ Յուրաքանչյուր ես մեզանից կանգնելու ենք Աստծո առաջ։ Մեզից յուրաքանչյուրը հավատա Աստծուն, թե չէ, միևնույնն է, կարանալու է այդ հանդիպումը իր իսկ արարչի հետ, անկախ նրանից, ինչ վարդապետության եք դուք դավանում, աթեիզմ, որտեղ դա էլ ակրոն, դա էլ անկրոնության կրոնն է, ինչ ուզում եք դավանեք, միևնույնն է, գալու է այդ պահը մեր բոլորի կյանքում, ուշ թե շուտ, դա էլ Աստված գիտի, որ մենք կանգնելու ենք Աստծո առաջ եւ պատասխան ենք տալու մեր բոլոր ասացների եւ արածների համար։ Վախեցեք Աստծուց, Աստծո երկյուղացությունը ունեցեք եւ իմացեք, որ նա ամեն ինչ քննում է, բոլորի սրտերը, բոլորի մտքերը, բոլորի սրտի ցանկությունները եւ բոլորի գործերը։ Նա ամեն ինչ տեսնող Աստված է։ Ես պարզապես խնդրում եմ ձեզ, ու ես աղոթելու եմ ձեր հոգու փրկության համար, ձեր աչքերի կուրությունը բացվելու համար, որպեսզի դուք շարունակեք տեսնել, թե ինչ վիճակում եք դուք գտնվում ու փրկություն ունենաք։ Ես հենց դրա համար եմ եկել, ես ցույց չեմ տալու իմ աղոթքներով մեկը, որ որևիցե հայ դժողքի բաժին դառնա։ Ես իմ ազգին սիրում եմ այնքան շատ, որ պատրաստ եմ, որ ինձ թող քար գոցեն, թող ինձ հայ հոյեն ու անիծեն, բայց ես իրանց համար պիտի աղոթեմ, իրանց պիտի օրհնեմ, որ Աստված իրանց կյանքի մեջ լույս վառի, եւ իմ հայազգը բոլորին փրկություն տա։ Ես հենց դրա համար եմ եկել, եւ խավարի ոչ մի ուժ, ոչ մի ուզինչ չի խանգարելու։